Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնում շարունակում ենք քննարկումները ԵՄ Հայաստան համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի շուրջ։ Միջոցառումը կազմակերպվում է Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման քաղաքացիական հասարակության համատեղ մշտադիտարկումն ու ջատագովությունը հանուն Հայաստանում վստահելի եւ համակարգային բարեփոխումների ծրագրի շրջանակում, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի աջակցությամբ։ Համաձայնագրին մեր քննարկումների ընթացքում անդրադառնում ենք ըստ ոլորտների եւ ունենում ենք երկու զրուցակից՝ պետական գերատեսչություններից որևիցե մեկից եւ քաղ հասարակությունից ներկայացուցիչ խոսքային հասարակական կազմակերպությունների մասին է, որոնք մշտադիտարկում են համաձայնագրի կատարման ընթացքը։ Այսօրվա քննարկման ընթացքում խոսելու ենք միգրացիայի մասին, անդրադառնալու ենք համաձայնագրում միգրացիային վերաբերող հատվածին եւ ըստ այդմ ներկայացնեմ իմ հյուրերին տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության միգրացիայի ծառայության պետ Արմեն Ղազարյան եւ գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյան։ Բարև ձեզ եւ շնորհակալ եմ քննարկմանը մասնակցելու համար։ Պարոն Ղազարյան, համաձայնագրում ըստ էության շատ մեծ ծավալային առումով նկատի ունեմ, այդպես հատված չի վերաբերում, չկա որը վերաբերի միգրացիային, սակայն գիտենք, որ նույն համաձայնագրով պայմանավորված բավական անելիքներ կան այս ոլորտում։ Պիտի խնդրեմ սկսենք հենց այստեղից, ինչ է ենթադրում համաձայնագիրը մեր միգրացիոն խնդիրների հետ կապված։ Շնորհակալություն հրավերի եւ հարցի համար։ Այո, շատ ճիշտ եք նկատում, որ համաձայնագրով չէ, որ հիմնականում ձևակերպվում են մեր հարաբերությունները միգրացիայի ոլորտում Եվրոպական միության հետ, այս առումով գործում են, ուժի մեջ են երկու առավել համապարփակ պայմանագրեր Հայաստանի եւ ԵՄ-ի միջև, դրանք են վիզաների դուրացման մասին համաձայնագիրը եւ ռեադմիսիայի մասին համաձայնագրերը, սակայն համաձայնագրի 14-րդ եւ 15-րդ հոդվածները անդրադարձ կատարում են միգրացիայի եւ շարժունակության ոլորտում ուրեմն համագործակցությանը, մի քանի հիմնական ուղենիշեր են շեշտում, մասնավորապես ուրեմն արտամղող գործոնների ուրեմն չեզոքացման որոշակի գործողությունների իրականացումը, հա, այսպես Հայաստանից արտամղման հիմնական արմատական պատճառներին անդրադարձ կատարելուն, դա կա համաձայնագրում, ինչպես նաև անդրադարձ կա ուրեմն համատեղ միջազգային պաշտպանության եւ ապաստանի համակարգերի զարգացման գործընթացին, որտեղ ԵՄ-ն եւս մեր շատ կարեւոր ուրեմն գործընկերներից է, ինչպես նաեւ միջազգային այլ ուրեմն գործիքների կիրառմանը անդրադարձ կա, մասնապես քսենոֆոբիայի, ռասիզմի դեմ պայքարին եւ այլն, ինչպես նաեւ ցիրկուլյար, այսինքն շրջանառու միգրացիայից օգուտներ քաղելու գործիքների մշակմանը, վերադարձի հոսքերից օգուտներ քաղելու գործիքների մշակմանը, մի քանիսը արդեն իսկ գործարկված են, եթե առիթ լինի կարող ենք դրա մասին եւս խոսել, ինչպես նաեւ մեզ համար որպես պրակտիկ միգրացիայի միգրացիոն հոսքերի կառավարման բաղվող մի շատ էական է, որ նշվում է տեղեկատվության եւ փաստաթղթերի ուրեմն իսկության վերաբերյալ համագործակցությունը,
Բնականացման գործընթացներում դրանք խիստ կարևոր են եւ դա առնչվում է նաեւ մեր քաղաքացիների անձնական տվյալների պաշտպանությանը, ինչպես նաեւ առնչվում է մի երևույթի, որը մի քիչ կարող է նոր հնչել, բայց դա ինքնության պաշտպանությունն է, անձի ինքնության պաշտպանությունը, որովհետեւ գիտեք, հիմա բավականին տարածված է այնպիսի երևույթներ, ինչպիսիք են օրինակ ինքնության գողությունը, identity theft ասվածը, երբ որ մեկ անձի ինքնությունը կարող են գողանալ, եւ օրինակ կեղծելով փաստաթղթերը եւ ձևանալով որպես երրորդ անձ, հա, այդպես լինում է, հատկապես երկրից դուրս գնալու, եւ այս բոլորը հիմքեր են ստեղծում տրաֆիկինգի, անօրինական միգրացիայի կազմակերպման մեխանիզմների խափանում, խաթարում, դա նաև իրավապահ մեր գործընկերների հետ համագործակցությամբ, ոչ միայն միգրացիոն ոլորտին է դա բնականաբար առնչվում, այս բոլոր ոլորտները հիմնականում շեշտադրված են, իսկ 15-րդ հոդվածում նաև ամրագրված է, որ Հայաստանի ԵՄ-ը շարժունակության հարաբերություններում խիստ կարևոր է վերոնշյալ երկու վիզաների դուրացման և ռեադմիսիայի համաձայնագրերի ուրեմն արդյունավետ իրագործումը, որը նաև կարող է հիմք ստեղծել, երբ որ բոլոր նախապայմանները, այսպես որ նախապայման ասված է, չէ, հիմնարար պայմանները, հա, թերևս այսպես ասենք, շրջանառու անվտանգ միգրացիայի կազմակերպման համար, տան մեկնարկի մասին, դա արդեն 15-րդ հոդվածում ուղիղ տեքստով նշված է, թե միգրացիոն ծառայությունը, մենք մեր երկիրը համաձայնագրի այս ամբողջ ընդգրկումից, որ դուք ներկայացրեցիք, քան ինչ մաս է, որ տոկոսն է, որ մասն է, որ արդեն իրացրել է, ընթացքի մեջ է, նշեմ, որ բնականաբար ուրեմն այս համաձայնագրի հիման վրա Հայաստանում ձևավորվել է միջկերատեսչական հանձնաժողով, փոխվարչապետ Մեր Գրիգորյանի գլխավորությամբ, որի արդյունքում մշակվել է ճանապարհային քարտեզ, և ուրեմն այս ճանապարհային քարտեզը երկու մաս ունի, միգրացիային առնչվող այստեղ կան 10 կետեր, և կարող եմ ասել, օրինակ մեկ կետը լիովին կատարված է, դա ռեադմիսիայի էլեկտրոնային համակարգ գործարկումն է, մենք արդեն Եվրոպացի գործընկերների հետ ռեադմիսիոն հայցերի ուսումնասիրությունը և պատասխանների տրամադրումը իրականացնում ենք ամբողջությամբ էլեկտրոնային ճանապարհով, ինչը խիստ կրճատել է այն ժամանակահատվածը, որ մենք ծախսում ենք այս գործընթացի վրա, և ավելի արդյունավետ ավետ է դարձել ամբողջ պրոցեսը, իրազեկման գործընթացն է ուժի մեջ, այսինքն այս ոնց ասեմ, այս միգրացիայի պատճառներին անդրադարձը նաև իր մեջ ներառում է իրազեկման կարևոր կոմպոնենտ, հանրության իրազեկման, որովհետև հաճախ մեր հանրության մեջ պատկերացում կա, որ օրինակ Եվրամիությունում ապաստանի համակարգը ուրեմն անվճար առողջապահության համակարգ է, ինչ հանրապես իրականությանը չի համապատասխանում, հետո մեր քաղաքացիները գնում են այնտեղ, առերեսվում են
tahaci iracanuțiană, e stifat în hetvera, dar n-a lăsat în esma sovie, e stifat în cumenchi iracan, se numește Khalakhatsi Nemec, vor ce genan, e ciunenan, ce himna vorbat, spase lichnezi, apastani hamakar, chiti evramiuțiun. Întâlnim ai sira zecmanar. Cum duc carogă, ca să-l vor căciați selectiva în cacinerii, vor închis capes, et pisimeț, a cancalic nerob, porțumen, iar credit sturscal. E să mi-am ca avem astfel de ramas în husme, Europacan viciaca grăciune, baiți este mi e croști care vor hanga manchel ca ha, pe ci uachi da zut ca pe lirea zecmanhet. Europacan viciune, bahacan in hăstațele, apastane hamacar, că e migrațion ca canțune, sunt când e te ai să ameni hamadrman diteng, apa ai o ain viciaca greacan. Apastani hamar, Europa can mutan antam ierkeșneru. Pan Grigorian, unec abilațne linci vorba, este, este atvațum? Da, șnragalț în raveri hamar. Gite că unem aio abilațne lui, este că mecanii matcheră fuzumen chisvel, aracina, gite că vor merge. Կենտրոնը բավական երկար ժամանակ, մոտավորապես հիմա գնում է 7-րդ տարին, անցկացնում այդ մոնիտորինգ այդ երկու պայմանագրերի, որոնց մասին պարոն Ղազարյանը խոսեց, վիզաների հեշտացման Եվրոմիության հետ և ռեադմիսիայի այդ պայմանագրերի հետ, երկու պայմանագրերը. Ու ես պետք է ասեմ, որ այս մեր աշխատանքի ժամանակ միշտ երբ որ մենք դիմել ենք միգրացիոն ծառայությանը, միշտ արձագանք ստացել ենք. Ես դա շատ բարձր եմ գնահատում, քանի որ շատ է հիմա քննարկվում նաև հասարակության, հասարակական կազմակերպությունը, գործակետներս, որ ինչքան բաց լինի կառավարությունը, այդքան լավ։ Հիմա մենք կոնկրետ խոսում ենք միգրացիոն խնդիրների մասին, միգրացիոն ծառայության, ես իրոք շատ շնորհակալ եմ, քանի որ այդ կապը կա, այդ փոխադարձ կապը կա, որը շատ կարևոր է, միշտ էլ օգտակար է օգտագործել այդ հասարակության ներուժը իր աշխատանքի մեջ, ուղղակի 27-ի օրինակ, մի օրինակ բերեմ, նոյեմբերի 27-ին մեր կենտրոնը կազմակերպեց մի կոնֆերանս, կապված հենց նոր տենդենսների, վերջի տենդենսների մասին, միգրացիայի հետ, Եվրոմիության, նոր խաղի կանոն մի շատ հայտնի միջազգային կառույցի, որը ստեղ աշխատվում է, և միգրացիոն ծառայությունից և Պաշտոնյան ում ուղարկեցին, միգրացիոն ծառայություն շատ լավ ներկ կայացրեց, այսօրվա իրավիճակը դիվանագետներ, ովքեր մասնակցել են նաև այդվում կոնսուլներ տարբեր երկրների շատ համագործակցունը ակնհայտ տալիս է արդյունքներ ու տեղեկատվակացություն այդ իրազեկման այդ մեխանիզմը, որ աշխատում է, իրոք տալիս է արդյունք, իրոք տարբեր գործոններ կան, ես համաձայն եմ, ինչու կչացավ և այլ մեխանիզմներ
care vor așteptăm palise iar arțum că da mi-a nășenat că ies de la uzumem ușadorul dar țânel ies uraki octavelov hartstam heto Պարոն Գրիգորյան, պիտի ներողություն խնդրեմ, քանի որ մեզ լրագրողները հարց են ուղարկել եւ գիտենք, որ իրենք ուղակի ժամանակի եթերի խնդիր ունեն եւ հատկապես այս հատվածին առնչվում է։ Հանրային ռադիոյից հարցնում են Եվրոպայից մասնավորապես վերջին օրերին Գերմանիայից 50 հայի հետ են ուղարկել Հայաստան։ Եվրոպայի հետ միգրացիոն քաղաքականությունը այսօր ինչ պատկեր ունի։ Չգիտեմ այս տեղեկությանը դուք տիրապետում եք թե չէ, բայց միգրացիոն քաղաքականության մասով գուցե քիչ դժվար է առաջին նախադասությունը կապել երկրորդի հետ, բայց ես կփորձեմ։ Առաջին նախադասությունը որ Գերմանիայի Պարբերաբար իրականացում են չարտերային չվերթներ, որոնցով վերադարձվում են քաղաքացիները, ովքեր անօրինական բնակվում են Եվրամիության անդամ պետությունների տարածքում։ Մասնավորապես դա առավել ակտիվ է Գերմանիայի հետ, բնականաբար, որովհետև այդ երկրի տարածքում մենք ունենք առավել մեծ քանակությամբ բնակվող անօրինական կամ օրինականության հետ այսպես որոշ խնդիրներ ունեցող ռումեն քաղաքացիներ, հա, եւ որ այստեղ ասում եմ անօրինական բնակվող, դա չի նշանակում, որ այդ մարդիկ քրեական հանցագործներ են, բացարձակ ուղղակի միգրացիոն կանոնների խախտմամբ այդ երկրի տարածքում բնակվող ըստ այդ մետանձին վերադարձվում են եւ դա իրականացվում է ռեադմիսիոն համաձայն ագրի շրջանակներում, դա երկու պետությունների միջև ստանձնած պարտավորությունների շրջանակներում։ Երկրորդ, ինչ վերաբերում է Եվրամիության հետ, թե ինչ պատկեր ունի, ես արդեն իսկ նշեցի միգրացիոն քաղաքականությունը Եվրոպայի հետ, ինչ պատկեր ունի, արդեն իսկ նշեցի երկու հիմնական համաձայնագրերի շրջանակներում է համագործակցությունը իրականացվում եւ այն ճանապարհային քարտեզի, որը ՍԵՊԱ-ով մենք մշակել ենք համատեղ, հա, այս ուրեմն ճանապարհային քարտեզի շրջանակներում բազմաթիվ ծրագրեր են իրականացվում Եվրամիության գործընկերների հետ, այդ թվում նաև մեր միգրացիոն ծառայության եւ ոչ միայն միգրացիոն ծառայության, քան որ միգրացիոն ֆունկցիաները բազում մարմիններ ունեն Հայաստանում, այդ մարմիններում եւս այս ֆունկցիոնալը առավել ուժեղ երի հետ արդարադատության, արտաքին գործերի նախարարությունների, ըստ այդմ բազմաչափ եւ բավականին ընդգրկուն է համագործակցությունը Եվրամիության անդամ երկրների եւ ԵՄ-ի հետ։ Եվ մի հարց էլ, Ռուսաստանի միգրացիոն սահմանափակումները ինչ նպատակ են հետապնդում, ինչպիսի սահմանափակում հանապակումների մասին է խոսքը, փորձում են պարզել։ Այս տենդենցը միգրացիոն քաղաքականության խստացման ինքը չի սահմանափակվում միայն Եվրամիությունով, ինքը համաշխարհային տենդենց է եւ կա բազմաթիվ երկրներում կարող ենք նշել, որ Միացյալ Նահանգները վերջին մեկ տարի ընթացքում
mi քիչ դա թուլացրել է, բայց իրականում այդպես չի, դա առավել է ջրի վրա տեսանելին է, խորքում շատ ավելի խստացվում են միգրացիոն կանոնակարգումները բոլոր երկրներում, այդ թվում և Ռուսաստանի Դաշնությունում, Ռուսաստանի Դաշնությունում կատարվել են օրենսդրական փոփոխություններ, և առաջիկայում մի շարք նոր կանոններ են ուժի մեջ մտնելու, դրանց վերաբերյալ մենք առանձին իրազեկումներ կանենք, և առանձին իրազեկումներ արդեն իսկ որոշ չափ արված է այն մասով, որ քանով որ հաստատված են, օրինակ, որ այսուհետ պետք է հիվանդությունների ստուգում իրականացվի, մասնավորապես միավի ստուգում պետք է իրականացվի, և ինչպես նաև պետք է օրինակ մատնահետ կանձնվի, այս բիոմետրիկ տվյալներ առաջ չէին հավաքագրվում, այսպես հավաքագրվելու են, այսպես մի շարք հարցը կոնկրետ նպատակը ենթադրել է, որ անվտանգությունը ապահովելն է, հա, ի՞նչ նպատակով է հարցնում լրագրողը։ Նպատակը հիմնականում երկրում անօրինական միգրացիայի դեմ պայքարն է։ Պարոն Գրիգորյան, ունեք հավելացում կամ հարց եք ուզում տալ, խնդրեմ։ Ես գիտեք, որ ստրուկտուրային փոփոխություն են կատարվում, ստրուկտուրային փոփոխություններ կառավարությունում, նաև միգրացիոն ծառայությունը, ինչքան հասկանում են, իմանա։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, շատ կարևոր հարց է, այսպես ասեմ, մենք իրականացրել ենք մի շարք բարեփոխումներ, բայց այս բարեփոխումները չեն կարող իրենց ամբողջական էֆեկտ ունենան, եթե ինստիտուցիոնալ համակարգային փոփոխություններ չիրականացվեն, ընդունված է ասել, որ Հայաստանում միգրացիայի կառավարումը իրականացվում է ապակենտրոն մոդելով, այսինքն բազում մարմիններ իրականացնում են, բայց մենք երբեք չենք թաքցրել այն հանգամանքը, որ ապակենտրոն կառավարումը միգրացիայի բերել է կառավարման արդյունավետության նվազման, դա ակնհայտ է, և դա թաքցնելու բան էլ չի։ Արդարադատության, նախարարության և ոստիկանության գործընկերների հետ, երբ որ մշակվել է ոստիկանության բարփոխումների ռազմավարությունը և ուրեմն առաջարկվել է ստեղծել ներքին գործերի նախարարություն, քաղաքացիական սկզբունքով ներքին գործերի նախարարություն, համատեղ քննարկում ների արդյունքում եկել ենք այն եզրակացության, որ ճիշտ լուծում է ինստիտուցիոնալ լուծումը լինելու է ներքին գործերի նախարարության կազմում միգրացիա և քաղաքացիության ծառայության ձևավորումը կրկին քաղաքացիական սկզբունքով, դա իրենից ենթադրում է, որ ոստիկանական ֆունկցիաները, որոնք առնչվում են միգրացիային, այն է ստուգում, հսկողություն, վերահսկողություն, դրանք կմնան և կկենտրոնանան ոստիկանությունում, վարչարարական ֆունկցիաները, որոնք առկա են ոստիկանությունում հիմնականում անձնագրային և վիզաների վարչությունում, դուրս կբերվեն և դուրս կբերվի նաև միգրացիոն ծառայության մեջի վարչարական ֆունկցիաները և դրանք միավորմամբ կձևավորվի միգրացիա և քաղաքացիության ծառայությունը ըստեղության։ Միգրացիոն ծառայությունը իսկ որ կառուցում
ներքին գործերի նախարարության կազմում ներքին գործերի նախարարության կազմում որպես ենթակա մարմին կձևավորվի միգրացիա և քաղաքացիության ծառայությունը ներկայումս Միգրացիոն ծառայությունը իրականացնում է միջշարք սոցիալական ֆունկցիաներ, որոնք բնորոշ չեն միգրացիոն ծառայություններին, և մենք դա իրականացնում ենք ավանդույթի բերումով։ Օրինակ, ասենք մենք շատ ուրախ ենք, որ կարողանանք իրականացնել Ադրբեջանից բռնագաղթած մեր հայրենակիցներին բնակապահովման ծրագիրը, դա իրականում շատ հրաշալի է, որ այդ ֆինանսական հնարավորություն ունենք, բայց դա ընդհանրապես միգրացիոն ֆունկցիա չի, դա սոցիալական ապահովության ֆունկցիա է, ըստ այդմ սոցիալական ֆունկցիաներն էլ փոխանցվեն աշխատանքի և սոցիալական նախարարությանը, դա կա համապատասխան ուրեմն ռազմավարությունում ամրագրված, կա նաև կառավարության 2021-2026 թվականների ծրագրում, դրանից բխող գործողությունների ծրագրում և առաջիկա տարին և մի որոշ ժամանակ ավել ուրեմն կենտրոնանալու ենք այս ինստիտուցիոնալ բարեփոխումների վրա, մի փոքր հավելում եմ անեմ, եթե թույլ տաք, այդ գործում եւս եվրամիությունը անգործում, շնորհակալություն։ Հազարիտ մի հարիթով որ ասել եք ունենք ինստիտուցիոնալ դեֆորմացված վիճակ, խոսքը սրան է վերաբերում եւ ենթադրվում է, որ այդ դեֆորմացված վիճակը այս փոփոխությունների արդյունքում կշտկվի, հա՞։ Այո, ես անգամ չուզեցի օգտագործել այդ բառը, բայց նույնիսկ ինչ օգտագործեմ, այո, ունենք ինստիտուցիոնալ դեֆորմացված վիճակ, և սա այն ուղի է, որով մենք պետք է շտկենք այդ դեֆորմացիան, այո։ Հարցերին, պարոն Գրիգորյան, այս հարցը ձեզ են ուղել, Ֆակտոր AM-ից Անժելա Պողոսյան։ 2018 թվականի հունիսին քաղաքացիական հասարակության կողմից Հայաստան-ԵՄ համաձայնագրի ճանապարհային քարտեզ է հրապարակվել, որտեղ նշվել են որոշ հիմնախնդիրներ։ Դրանցից մեկը հանրապետության տարածք օտարերկրյա քաղաքացիների քաղաքացիություն չունեցող անձանց մուտք գործելու արգելքների վերաբերյալ որոշումների ընդունման չափանիշների բացակայությունը հանգեցնում է կամայական վարչարարության իրականացմանը և խախտում է մարդու իրավունքները, նշված է հրապարակման մեջ, և խնդրի լուծման ուղղությամբ որևէ քայլ ձեռնարկվել է 2018 թվականից հետո, ոլորտում կան փոփոխություններ, թե նշված խնդիրը դեռևս Ես հասկանում եմ, ինչի մեզ դիմեցին, քանի որ մենք մոնիտորինգ անում ենք, այդ հարցերը բարձրացնում ենք, ես մի բան պետք է ասեմ, որ իրոք ես դա հատուկ ուզում եմ ասել, և միգրացիոն ծառայությունը ջանքեր գործադրել է, որ մի քիչ մեղմացնի այն պրոբլեմները, որ կան։ Եվ մեր վիզային վարչությունը, քանի որ ստեղ պարոն Ղազարյան շատ ճիշտ նշեց, այդ ստրուկտուրը այն փոփոխությունները կբերեն նրան, որ այդ երկու ինստիտուտները, որոնք միասին շատ քիչ աշխատում են այդ բոլոր հարցերի հետ կապված, և վիզաների եվրոպացիների հեշտացման, և միգրացիոն պրոցեսները, և
սահմանների կառավարումը որ ուժեղացնելու Գրողին շատ շնորհակալ եմ մենք քննարկել ենք այդ հարցերը նաև իրանց հարթակում այո շարժկա ես կասեմ այդպես շարժկա ուղղակի մենք չպետք է մոռանանք որ կովիդը պատերազմը այդ շատ ու շատ հարցեր որոնք կարևոր են միանշանակ, բայց անվտանգության համեմատ գցեց մեզ հետ, բայց իրոք ստեղ արված են քայլեր, ես ստեղ ուզում եմ նաև երկրորդ իմ հարցը տալ պարոն Ղազարյանին, գիտեք ինչ է հետ կապված, քանի որ այս հարցը նաև առնչվում էր, գիտեք, այդ անվտանգության կամ այդ որ մենք ասում ենք data protection այդ անձնական տվյալների պահպանման նաև բիոմետրիկ անձնագրերի հետագրքիր այդ բիոմետրիկ անձնագրերի խնդիրները որ առաջացան ինչի են կապված և ոնց են լուծվելու։ Ես ինչ կան գիտեմ, նաև դուք առնչվում եք այդ հարցերի հետ, պարզա վիզային վարչությունը, նաև դուք, ես այս հարցերը ինչ վիճակում են։ Շնորհակալություն, եթե թույլ տաք կենսաչապական անձնագրերի մասով ուղղակի մեկ դիտարկում անեմ և անցնեմ առաջ, որովհետև իրականում ոստիկանության լիազորությունների տիրույթում է ես շատ բան չեմ կարող ասել էստեղ ուղղակի դա անցումը ամբողջական անցումը կենսաչապական անձնագրերին շատ կարևոր է Եվրամիության հետ շարժունակության վերաբերյալ երկխոսության շրջանակներում և նաև որպեսի մեզ համար հիմքեր ձևավորվեն հետագայում մեկնարկելու վիզաների ազատականացման մասին երկխոսությունը։ Սա զուտ մի դիտարկում, ինչ վերաբերվում է ուրեմն տվյալների պաշտպանության նությանը, մենք բավականին մեծ առաջընթաց ենք գրանցել տվյալների պաշտպանության ոլորտում և նաև էական է, որ մենք հիմա անցում ենք կատարում թվայնացման այս միգրացիոն քաղաքականության ոլորտում հիմա առաջիկայում հունվարի մեկից արդեն ուժի մեջ կմտնի օտարերկրացիներին աշխատանքի թույլտվության տրամադրման միասնական էլեկտրոնային հարթակը, սա մի էական քայլ է, առաջին տեսակի կացության կարգավիճակն է, որի տրամադրումը ոչ միայն զուտ տրամադրման փաստը, այլ նաև դրա հետևի ամբողջական աշխատանքը իրականացվում է էլեկտրոնային և ունի բավականին բարձր պաշտպանվածության տեղեկատվական պաշտպանվածության մակարդակ, հետագայում այս բոլոր քայլերը տանելու են դեպի ոլորտի ամբողջական թվայնացման, իրականում ես մի ասում եմ, որ թվայնացումը ավելի շատ միջոց է, քան նպատակ, որպես մենք ավելի լավ ծառայություններ մատուցենք քաղաքացիներին և օտարերկրացիներին, բայց այս պարագայում այնքան մեծ է խնդիրը, որ նույնիսկ կարող եմ ասել, թվայնացումը այս ոլորտում նպատակի է հասնում։ Համ, ցես, այսքան Պարոն Ղազարյան, իսկ դուք ունեք ավելացնելու
doctorul Harcini pot să spun Գործելու արգելքների վերաբերյալ որոշումների ընդունման չափանիշներին, բայց ակամ դա եւս մեր լիազորությունների տիրույթում չի, ըստ այդմ չեմ կարող Նրանք նաև վիճակագրության է, գիտեմ, որ այդ թվերը ճշգրիտ գուցե հնարավոր չի հրապարակել, այնուամենայնիվ ունենք պատկեր, թե քանի արտագաղթող, միգրացիային վերաբերող վիճակագրություն, քանի արտագաղթող, քանի ներգաղթող, ինչ պատկեր ունենք մենք, ասենք, չգիտեմ, Եվ ինչ ժամանակային կտրվածքով կարող ենք այդ թիվը ներկայացնել, վերջին թարմ թիվը։ Ուրեմն, այս չվերջացող խոսակցությունը այս թեմայի շուրջ, ասենք նույնիսկ երբեմն կարող ենք ասել չսկսվող, որտեղ չգիտենք որտեղից է սկսվում և որտեղ է վերջանում։ Երկու վիճակագրական ցուցիչի մասին է։ Առաջինը վերաբերում է սահմանահատումների տարբերությանը, այսինքն քանի անգամ են հատել Հայաստանի Հանրապետության սահմանը մուտք գործելիս և որքան ելք գործելիս։ Այս տվյալները առկա են, առկա են նաև կիսամյակային ցուցիչ Արկայն տարեկան կտրվածքով, բայց այս տվյալները որոշակի պատկեր են ցույց տալի միգրացիոն շարժերի մասին տարեկան կտրվածքով, ճիշտ է դրանց դարկել տարեկան կտրվածքով, որովհետև, հա, անշուշտ, որովհետև դրանք ունեն սեզոնային, այսինքն մուտքերի և ելքերի տարբերության մեջ, մուտքերը 12,000-ով ավելին են եղել, քան ելքերը, 2019-ի Նույն ցուցանիշը եղել է պլյուս 10,000, 2018-ին պլյուս 15,000, 2017-ին մինուս 27,000, 2016-ին մեծ ցուցաբերել միայն 18-ից 20 թվականները և 2004-ից 6 թվականները։ Մնացած ամբողջ մեր պատմության ընթացքում այդ ցուցիչը եղել է բացասական։ Սա մեկ։ 2021 թվականի թվերը չունենք, 2021 թվականին ունենք։ Ցույց կտա թե ինչ էական ազդեցություն է ունեցել նույնիսկ COVID-ը, ավել շատ COVID-ը ես կասեի, դա այն է, որ ռուս գործընկերներից ստացել ենք առաջի երամսյակի տվյալները, առաջի կիսամյակինը դեռ չենք ստացել, առաջի երամսյակը ստացել ենք 2021 թվականի, որից հետևում է, որ 2021 թվականի առաջի երամսյակի մեր ելքի 72%-ը ուղվել է Ռուսաստանի Դաշնություն։ Այդ 72%-ի 82%-ը որպես մուտքի նպատակ Ռուսաստանի Դաշնությունում նշել է աշխատանքը։ Սա ինչ է ներկայացնում, սա նշանակում է, որ COVID-ի տարվա ընթացքում մեր աշխատանքային միգրացիոն հոսքը ուղղակի վարչարական մեթոդներով զսպվել է։ Եվ հիմա հնարավորություն է առաջացել, ես մարդիկ գնում են իրենց աշխատանքային գործունեությունների իրականացնում։ Երկրորդ կարևոր հանգամանքը այն է, որ մենք ունեինք բաժանված ընտանիքների ֆենոմենը այդ ընթացքում, հա, նույնիսկ մարդիկ փողոց էին դուրս գալիս և ասում էին, որ մենք միանանք մեր ընտանիքների հետ, այդքան լավ չպատկերացնելով, որ սահմանափակումները
մյուս կողմից են եւս առավել շատ եւս մարդիկ կել հնարավորություն են ստացել միավորվել իրենց ընտանի հետ։ Սա է, և կա երկրորդ ցուցանիշը, որը հաշվարկում է ազգային վիճակագրական կոմիտեն, դա իմիգրանտների և էմիգրանտների տարբերությունն է, և այդ ցուցանիշը անվանում է միգրացիայի մնացորդ։ Իմիգրանտը այն անձն է, ով մտել է Հայաստան և մնացել է 1 տարի պլյուս, plus emigrant այնանց, որ լքել է Հայաստանը և չի վերադարձել 1 տարի plus. Այս ցուցիչը եւս Հայաստանի պատմության ամբողջ ընթացքում ունեցել է բացասական ուրեմն դրսևորում, բացառությամբ մի տարի դա 2020 թվականն է, երբ որ այդ ցուցանիշը ուրեմն եղել է պլյուս 3000-ի շրջանակում։ Այսինքն եկել ու մնաց, այո, դա ինչով է պայմանավորված։ Այս դա պետք է ստապ նկատելի է այդ ցուցանիշի բացասական ցուցիչի փոքրացում 2020 թվականին առաջ անգամ գրանցվել է դրական միտում, որը հիմնական պայմանավորված է սրանով։ Մի բան էլ ասեմ, դերևս այս թեման եզրափակենք, հա։ Այո, քանի որ ես ընդունում եմ, որ վարչական վիճակագրությունը քան մեթոդները այս առումով ահագին թերություններ ունեն։ Եվ այդ թերությունները նաև պայմանավորված են հենց այն ինստիտուցիոնալ դեֆորմացիայով, որի մասին ես նախկինում նշեցի, որովհետև դրա հետևանքով հնարավոր չի եղել նորմալ թվայնացնել ուրեմն տարբեր միգրացիոն պրոցեսներ և դրա արդյունքում ունենալ նորմալ վիճակագրեր տվյալներու պատկեր։ Ըստ այդմ մենք հիմնականում ստիպված ենք օգտագործել հետազոտությունների արդյունքներ, ինչը վատ չի իհարկե, շատ լավ է, որտեվ հետազոտությունների արդյունքները հնարավորություն են տալիս նաև որակական վերլուծություններ իրականացնել բացի քանակականից, հա, և նշեմ, որ ներկայումս այդպիսի էական հետազոտություն իրականացնում է հայ-ռուսական համասանի հետազոտական խումը, մեր շատ լավ ժողովրդագիր Ռուբեն Եգանյանի գլխավորությամբ, վստահաբար ճանաչում եք պարոն Եգանյանին, և դրանց արդյունքների ամփոփումից հետո մենք ավելի հստակ կարող ենք խոսել 2021 թվականի իրավիճակի մասին։ Նախորդ իրենք արել էին 2019-ին, այդ պատկերը ունենք, եթե որ վերադարձի որոշակի տենդենցեր նշմարվում, հիմա արդեն 2021-ի հետազոտության արդյունքները, եթե որ լինեն, կարողանանք քննարկել։ Ես ուզում եմ, որ խոսենք նաև Հայաստան եկողների մասին, ովքեր են գնում, ինչքան են գնում և ինչու են գնում, ըստ գիտենք, հիմնականում կամ գնում են և չեն գալիս, կամ գնում են աշխատելու համար։ Ովքեր են Հայաստան գալիս և արդյոք եկողների համար Հայաստանը էլի աշխատանք գտնելու մի հնարավորություն է, ինչպես ասենք Ռուսաստանը մեզ համար։ Շատ շնորհակալություն, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Ավանդաբար Հայաստանը մուտքի իմիգրացիայի քաղաքականություն չի ունեցել, որտեղ համապատասխան
գործիքներ, մի փոքր առաջ նշածս։ Ներողություն, որ փուլում եք, ասենք, որ ասում եք մշակում ենք, սկսել ենք, ինչ-որ արդյունքներ արդեն կան, ինչ-որ գործիքներ արդեն կան։ Հայեցակարգը արդեն իսկ մշակված, ընդունված և հաստատված է կառավարության կողմից։ Դրանից բխող ռազմավարական ծրագրի վրա աշխատանքը, հետազոտական աշխատանքը հիմա իրականացվում է, անգլերեն ասում են needs and gaps analysis, այսպես խնդիրների վերհանման, ուրեմն փուլն է, բայց ներկայումս կա գործող ռազմավարություն և գործողություն ծրագիր, բայց նա եղել է 2017-21 թվականների համար և իրականացվել է պատկերացրեք 17 թվականից առաջվա հետազոտությունների հիման վրա, ինչից հետո էական պատկեր է փոխվել և հիմա նորն ենք իրականացնում, ինչ վերաբերում է գործիքներ, որ միքչ առաջ նշեցի, ուրեմն աշխատանքի հիմքով կարծության էլեկտրոնային միասնական հարթակը, դա առաջի կարևոր գործիքն է, որ հիմա հունվարի 1-ից կներդրվի։ Ուրեմն պատկերը հետևյալն է, մշտապես մեր ներհոսքը եղել է փախստականության տեսքով։ Լինի Ադրբեջանից բռնագաղթը, առաջի Ղարաբաղ թվականին Իրաքում պատերազմ սկսվեց, Իրաքից ներհոսք եղավ, հետագայում Սիրիական պատերազմ, Սիրիայից ներհոսք եղավ, հետո Լիբանանում խնդիրներ, Լիբանանից ներհոսք եղավ, սրանք են հիմնական ներհոսքեր, այսինքն փախստականության և Լիբանանից փախստականության չէ, այլ արդեն կայացած ուրեմն հոսքեր, վերջին շրջանում նկատվում է աշխատանքային միգրացիոն, ներհոսք դեպի Հայաստանի Հանրապետություն։ Ունենք որևէ քաղաքականություն այս նպատակով եկողների հետ կապված։ Ոչ միայն ինչպես նշեցի, արդեն գործիքներ ենք, որ մենք կարող ենք կառավարել այս միգրացիոն ներհոսքը, նա մենք պետք է օգտագործենք մեր տնտեսական պոտենցիալի զարգացման համար, և երկրորդը միականացումն ու համապարփակ տեղեկատվություն ունենալն է, դրա նպատակով էլ գործարկվում է այդ հարթակը։ Եվ թվեր, կամ թվեր, կամ ովքեր են էկողները, ասենք խոսեցինք, որ գալիս են որպես փախստականներ, սա գիտենք, բայց մենք տեսնում ենք, որ հնդիկներ կան մեր երկրում, որոնք աշխատում են ինչ-որ ոլորտներում, չգիտեմ, էլի տարբեր երկրներից օտար ազգիներ, որոնք աշխատում են, այստեղ ինչ պատկեր ունենք ընդհանուր։ Նայեք, իրականում մենք մի բան բաց ենք թողնում, մենք բաց ենք թողնում ամենակարևորը ԵԱՏՄ-ն։ Մեզ մոտ տպավորություն է առաջանում, որ Հայաստանում ամենաշատ աշխատում են աշխատող օտարերկրացիները, Հնդկաստանի քաղաքացիներն են, ինչի իրականությունը չէ համապատասխանում, Հայաստանում ամենաշատ աշխատող օտարերկրացիները Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներն են։ Ուղղակի ստեղ էական հանգամանք կա ԵԱՏՄ մասին պայմանագրի 97-րդ հոդվածով փոխադարձաբար միմյանց տարածքում երկրները ազատում են աշխատանքային միգրանտներին աշխատանքի թույլտվության պահանջից,
Դրա համար նանք տեսանելիության դաշտից դուրս են մնում։ Հիմա հարթակի միջոցով մենք կարողանալու ենք նաև ԵԱՏՄ անդամպետությունների քաղաքացիներին տրամադրել տեղեկանքներ։ Որովհետև իրենց առօրյա կենսագործունեության մեջ իրենց կարող է դա անհրաժեշտ լինել, օրինակ պոլիկլինիկայից պետք է օգտվեն, գիտեմ, բանկային հաշիվ պետք է բացեն եւ այլն, օրինական բնակությունը հավաստող տեղեկանքներ պետք է տանք, այդ դեպքում մենք արդեն առավել համապարփակ վիճակագրություն կունենանք։ Ինչ վերաբերում է աշխատանքի թույլտվությանը, որը գործարկվել է 2019-20 թվականներին, իրականում թվերը բավականին փոքր են, այսինքն ամբողջ 2019 թվականի ընթացքում տրվել է 800-ից ավել 820 քանի աշխատանքի թույլտվություն։ Մերժումներ եղել են, թե անշուշտ մերժումներ են եղել, մերժման թիվը հիմա այսպես չեմ մտաբերի, բայց մերժումներ են եղել։ Դա դեռևս իրականացրել է զբաղվածության ծառայությունը, նոր հունվարի 1-ից իրականացնենք մենք 20 թվականի կանին 600-ից ավել աշխատանքի թույլտվություն է տրվել։ Այո, առաջին թիվ 1 երկիր է, որտեղ գալիս են աշխատանքային միգրանտները, Հնդկաստանն է, ունենք նաև աշխատանքային միգրանտներ Իրանից, Տաջիկստանից, մի շարք այլ երկրներից, հիմնականում նրանք ներգրավում են շինարարության, սպասարկման եւ ժամանցի ոլորտներ։ Ահա, խնդրեմ, պան Գրիգորյան։ Ես այդտեղ ուզում եմ հարցնել, ինչքան հասկացա, նույնիսկ ինչ-որ օրենսդրական ստեղ փոփոխություն կար, էլի, եւ աշխատանքի իրավունքի ստանալու, չէ, ես ճիշտ եմ հասկանում։ Ես մի օրինակ մենակ բերեմ, օրինակ մեր համասարաններում կան, չէ, չիներեն, կան դպրոցներում չիներեն, գերմաներեն, ու այդ ուսուցիչները որ գալիս են, ես լսել եմ, որ ինչ-որ պրոբլեմներ ունեն, էլի, այդ կոնտեքստով ինչ եք ասելու, ինչքան հասկացած ստեղ փոփոխություն կատարվեց, դրական, միգուցե այդ մի քանի խոսք դրա մասին։ Շնորհակալ եմ։ Այո, օրենսդրական փոփոխություններ ամբողջությամբ ազգային ժողովը ընդունեց այս տարվա մայիսին, եւ օտարերկրացիների մասին օրենքի 23-րդ հոդվածում նշված են այն մասնագիտությունները, այն մասնագիտությունների ցանկը, որոնք բացառություն են աշխատանքի թույլտվությունից, այսինքն այս անձին կարիք չունեն Հայաստանում աշխատանքի թույլտվության, իրանք ուղղակի կգրանցվեն էլեկտրոնային հարթակում եւ նրանց կտրամադրվի քարտը, ժամանակավորացնող կարգավիճակը, բայց աշխատանքի թույլտվության ամբողջ պրոցեդուրան չեն անցնի, նրանց շատ ավելի դյուրին կտրամադրվի եւ ավելի կարճ ժամանակահատվածում 23-րդ հոդվածում համապատասխան այդ փոփոխությունները կատարել են, այդ մարդիկ ուղղակի օնլայն կգրանցվեն, մի քանի իրականացվեն համապատասխան ստուգումները, փաստաթղթային եւ այլն, եւ իրան կուղակի կտրամադրվի իրան ժառանգական։ Նշանակություն չունի ԵԱՏՄ-ից են, թե ոչ։ Չէ, նշանակություն ունի, որովհետեւ ԵԱՏՄ-ի քաղաքացիները ամբողջությամբ ազատված են, ուրեմն, աշխատանքի թույլտվության ամբողջ պրոցեդուրայից, այս ուրեմն բացառությունների ցանկը ուղղակի այդ աշխատանքի համար սովորական պրոցեդուրային
Cum pentru că arăcărcvi, eto iete țintunvi haistani ca cazu tehnatune, nor o tare creați în care energia vela e tășcată încă. Iskiată mai ca cazi ne arăpesc azaț vățen. Pana Hazarian, ies uzunem Andrei Darnac noi. Și ana pare în cartezing, dar în avart vume, iar cea în cartezi ta să cheteriți duc mi în me când înșățic, vor peți arvați. Care inci vor bampă la navorați, vor încep tare de aci pe cheri anel, ce asrețic, e inci o vexc selu e cohtari în arten. Aracină hertoren. Deci ne asați în me că vor ambocțiu ce am ca arvață de revs, e cu azar tasnin nine. Aravelius. Ima մնացածը որ մեկնարկել ենք եւ իրականացնում ենք օրինակ ուրեմն այս տարի արդեն սկսում ենք աշխատանքը նաեւ փախստականների եւ ապաստանի մասին օրենքում համապարփակ փոփոխություններ իրականացման ուղղությամբ կարող եք առանցքային փոփոխություններ ասել ինչն է փոխվել ոչ որովհետեւ պետք է դրա համար պետք է ունենանք հետազոտական հիմքեր, հետազոտական հիմքերը կձևավորվեն նոր։ Այո, երկրորդը այստեղ եւս նշված է ճանապարհային քարտեզում եւ հաջորդ տարի ամբողջությամբ կիրականացնենք, դա ապաստան հայցողների համար ժամանակավոր նոր կացարանի կառուցումն է։ Մենք հիմա եւս ունենք կացարան, բայց պայման ոչ այնքան լավն են Եվրամիության անդամ 3 երկրների՝ Դանիայի, Նիդերլանդների եւ Գերմանիայի աջակցությամբ հիմա մենք Երևանից դուրս կառուցում ենք հիմա շինարարության ընթացքի մեջ է եւ մեր գործընկեր շինարարները հավաստիացել են որ հաջորդ տարվա ընթացքում մենք հնարավորություն կունենանք նոր կառուցա Ավալի, քանի հոգու համար կա այդպիսի։ Այո, ներկայումս ուրեմն մեր կացանը կարողանում է միաժամանակ ընդունել 45-50 ապաստան հայցողի, նոր կացանը միաժամանակ կարողանալու ընդունել 100-ից 120 ապաստան հայցողի եւ պայմանները անհամեմատ ավելի բարվոք են լինելու, դա եւս ամրագրված է ճանապարհային քարտեզում։ Եվ մյուս տարի մենք համարելու ենք դա այդ կետը եւս ուրեմն ամբողջությամբ կես կոչված impact 1+1 ծրագիրը դրա իմաստը այն է որ վերադարձող միգրանտները աշխատանքային միգրանտները եւ նրանց ընտանիքի անդամ կարող են ուրեմն ներդրում կատարել բիզնես ստեղծել եւ դոնոր կազմակերպությունը Եվրամիության աջակցությամբ համաչափ ուրեմն ֆինանսական օժանդակություն կտրամադրի մինչեւ 10,000 եվրոյի շրջանակներում, այնտեղ եթե շատ տանում է արդեն կարող են մտնել ցածր տոկոսադրույքով վարկային գործիքներ, որպեսի բիզնեսը այստեղ կայանա, դրա հիմնական նպատակն էլ այն է, որ եթե ընտանիքի անդամները կարողանան այստեղ բիզնես ստեղծել, ասենք աշխատանքային միգրացիայով դրսում գտնվող կամ առհասարակ դրսում գտնվող ինչ հայնագից ընտանիքի անդամների համար խթանող գործ ձոն կստեղծեն հետ վերադարձնելու դոնոր կազմակերպությունները կարող են լինել պետական կառույցներ այս ծրագրի շրջանակներում այս պահին դոնորը հիմնականում եվրոպական միությունն է իմպլեմենտացնող գործընկերը ICMPT-ն ինչպես նշեցի մենք մասնակցել ենք ծրագրի դիզայնին իրականում եւ իմպլեմենտացման գործընթացում եւս այդ ուրեմն հանձնախմբի մեջ մեր աշխատանքն ենք իրականացնում։
Մենք են դերևս ամենա էական բարեփոխումները և ինչպես անգրիկորյան այդ կարևոր հարցը բարձացրեց, դրանք են ինստիտուցիոնալ փոփոխություններն են, որոնց մասին խոսեցի, և այս մասով ևս Եվրամիության աջակցությունը շատ էական է և առկա, մենք զգում ենք այդ աջակցությունը և շարժվում ենք. Պարոն Գրիգորյան, ունեք ավելացնելու բան։ Ես ուզում եի ճշտել, պարոն Ղազարյան, ռիա այս ծրագրերը վերջինը, որ դուք ասացիք, շատ գրավիչ ծրագրեր են, պարզա, կոպիտ ասած, եթե մարդը ունի 10,000 եվրո դնումը, այդ 10,000 ավելին ավելի դիմում, 10 + 10 1000 են տալիս, դա այդ լավ է, մարդը կբացի գործ կպային տանիք, ես ուզում ասել, այդ ռեադմիսիայով վերադարձողների համար նաև ինչ է արվում, ես ինչ կան գիտեմ, դուք ստեղ մեծ աշխատանք ենք կատ, Շաշմակալություն պանգրուկան, իրականում ռեադմիսիայով վերադարձողների հետ կապված խնդիրը բավականին մեծ է, որովհետև բոլոր աջակցության ծրագրերը վերադարձողներին հիմնականում մոված են կամավոր վերադարձողներին, դրա մեջ տրամաբանություն կա անշուշտ, այն է, որ մենք պետք է խթանենք կամավոր վերադարձը, որ մարդիկ կամավոր հետ վերադառնան, այո, բայց այդ պարագայում խնդիր էր առաջանում և մետ բաց էր առաջանում, ռեադմիսիայով վերադարձողներին աջակցության փաթեթ չկար ընդհանրապես։ Մենք 2019 թվականին կառավարությունում ընդունեցինք որոշում, որով եթե ռեադմիսիայի շրջանակներում ևս անձը վերադարձել է Հայաստան և չունի մնալու վայր ընդհանրապես, մենք 6 ամսով ժամանակավորապես տրամադրում ենք բնակարանի վարձի փոխհատուցում, փորձում ենք անձին այդ ընթացքում ուղղորդել և օժանդակել, որպեսի ինքը կարողանա աշխատանքի տեղավորվել և այսպես ինքը ոտքի կանգնի, արդեն կարողանա իր խնդիրները լուծել, և մի էական ծրագիր լի Եվրամիության օժանդակությամբ Էրինը դա եվրոպական վերադարձի և վերաինտեգրման ցանցն է, օժանդակության փաթեթները տրամադրում, այդ թվում նաև ռեադմիսիայով վերադարձ